voru sækkið þegar ekki voru ætti himnadrami hétt kapfats, voru kannadatisun henni tjöts að ræðin voru ínsu tjú oktagórsum að gumarnera viravorsin voru ínbúselu hétt kapfats, dúk voru sækkið aðra tjárkutsunir unnek, hætt tema af hæntrum. Snakalsun. Mikið tjöss barsrahos barsrahos. Sjöpla. Ուրեմ առաջինը խոսենք կոնկրետ այս դեպքի հետ, զինվորի առողջության բուժման հետ կապված, պաշտպանության նախարարի հայտարարության մասին։ Տեսեք, սոցիալական ցանցերը ինքը բաց տիրույթ է։ Երբ որ նայում ես Վիգեն Սարգսյանի էջը, դա անձնական անհատի էջ է, ոչ պաշտպանության նախարարի պաշտոնական էջ։ Եվ կարդացել եմ ուշադիր այդ հայտարարությունը։ Հայտարարությունը ինքը սկսում է, սիրելի ընկերներ, իհարկե դրա տակ կարելի հասկանալ մերձավոր ընկերներին, կարելի հասկանալ համախոհներին, այսինքն որպես անհատ դիմել է իր միջավայրին։ Սրա մեջ ես ոչ մի վատ բան չեմ տեսնում։ Իհարկե շատ հարցերում համամիտ եմ նախորդ բանախոսների հետ, որ այո, պետությունը պետք է շատ ֆունկցիաներ իր վրա վերցացնի, բայց այդ կոնկրետ որպես անհատ է հանդես եկել, դիմել է իր միջավայրին, և սրա մեջ ոչ մի վատ բան չեմ տեսնում։ Ուրիշ բան, որ այսպիսի նախադեպերը հաշվի առնելով հետագայում ինչ քաղաքականություն պետք է վարվի, օրենսդրական ինչ փոփոխություն, որ նմանատիպ իրավիճակներ չառաջանան, այսինքն բարեգործական ճանապարհի փոխարեն, այո, պետական հենց միջամտությամբ, աջակցությամբ պետք է լուծվի։ Շատերը շահարկեցին, որ ասենք 5 միլիարդից ավել արդեն գումար կա 1000 դրամների հիմնադրամի ֆոնդում, բայց պետք է այդ ֆոնդի տրամաբանությունը հասկանանք, բացառություն ուղղակի չէր կարող լինել մեկ դեպքի համար, որովհետև դա արդեն ճիշտ չէր լինի, երբ որ իր տրամաբանությունը խախտվի այդ միջոցներից։ Հետո պետք է, եթե ինչ է, շատ դեպքերում այդ հիմնադրամի նպատակների մասին չեն բարձրաձայնում, որովհետև պետք չի բարձրաձայնել, բայց եթե հիմա հասել այս պահը, կարելի է ինչ-որ բաների մասին այսպես պարզաբանել, որ հանրությունն էլ տեղեկանա։ Ուրեմն այդ հիմնադրամի նպատակը նա է, որ հետագայում էլ, որովհետև մենք պատերազմող երկիր ենք, ուզենք չուզենք, մենք պատերազմի մեջ ենք, նման դեպքեր լինելու են, ապրիլյանի պես դեպքեր էլ չեն բացառվում լինել, և եթե ավելի լայնամասշտաբ, և հնարավոր են հետագայում ավելի շատ այսպես խնդիրներ, որ պետք է այդ միջոցները օգտագործել։ Դրա համար այս հիմնադրամը պետք է ունենա այնքան միջոց պահուստային, հիմա այդ ընթացքում միջոցներ ինչպես կտնորինեն, դա այլ հարց է, և միջոց հիմնադրամը շատ թափանցիկ է աշխատում, կարող է կայքը բացել, տեսնել, ասենք ծախսված միջոցներ, այստեղ կարծում եմ հարց չի առաջանում։ Բայց իմ առաջարկը հետևյալն է, հաշվարկել մոտապես պահուստային ինչքան միջոց պետք է լինի, և երբ որ դրանից անցնի, քանի որ այսպես հիմնադրամը կոնկրետ կարգավորված է 17 թվականի հունվարից հետո արդեն դեպքերի հետ կապված, կարելի հետագայում, այսինքն երբ որ միջոցները սկսեն գերազանցել, ըստ տարեթվերի սկսել հետ գնալ, որովհետև միանգամից եթե դու ասենք մինչև ասենք ամբողջ արցախյան ազատամարտի 90-ական թվականների բոլորին վերաբերվի, իր միջոցները հաստատ չի հերիքի, և կարելի ասենք եթե հիմա սահմանված է 17-ի հունվարի 1-ից, կարելի այդ միջոցները հաշվարկվելուց հետո, երբ որ սկսում են գերազանցել, ինչ ասենք, ասենք 16 թվականի հունվար 1-ից հետո 15 թվականի, այսպես շարունակաբար, և եթե հնարավոր է հաստել մինչև սկիզբը, այսինքն նաև օգտագործել այդ դեպքը, որտեղ այս դեպքում էլ իրականում որոշակի այսպես սահմանագծումը, որ ինչու հենց 17 թվի հունվարի 1-ից, դա հասկանում ես, միջոցների հետ է կապված, որ ինչ-որ մի տեղ մեկնարկային կետ պետք է դրվեր, բայց երբ որ այդ սահմանացումը, կարծում եմ պետք է միջոցները նաև ուղղորդել, և հենց նմանատիպ խնդիրների դեպքում էլ այդ միջոցների հաշվում նաև։